Բարև ձեզ, հարգելի ընկերներ, մի քանի վարկեն ուղակի սպասենք, թող մեզ միանան։ Ես ուղիղ եթերների սիրահար չեմ, միշտ պնդել եմ դա, բայց այսօր իմ Facebook-յան հարթակը ես օգտագործելու եմ մի քանի կարևոր շեշտադրումներ անելու համար։ Նորմալ լսվում, այո ժողովուրդ ջան, այդ ներողություն, կներեք, կներեք, ես ուղղակի անեմ ներողություն, օրացավ բաներքն եմ, նորմալ լսվում է հիմա, հա, եթե լսվում է գրեք, էլի, հիմա լսվում է նորմալ։ Քանի որ ես ուղիղ եթերների մասնագետ չեմ, դրա համար, ահ, լավ, շնորհակալ եմ Աստծին, որ եւ լսվում է, եւ երևում է, չէ՞, ամեն ինչ, լավ։ Շնորհակալ եմ, որ միացել եք։ Ուրեմն այսօր մի քանի ժամ առաջ մեր պետական դավաճանը, որի անունը Նիկոլ Փաշինյան է, հերթական արդարացման գրությամբ հանդես եկավ։ Հավատացեք, նույնիսկ միջև վերջ չկարողացա կարդամ, որտեղ արդեն այդ ամեն ինչը այնքան եղկելի ա դարձել, այդ սրաներա վրա շարը գցելը, արդարացումները, այս են, ու միշտ մոռանում ա էլի նշի, որ 2018 թվականին ասեց, որ Արցախի հարցի լուծումը ինքը սկսում է զրոյական իր կետից։ Բայց հիմա, երբ որ ամեն ինչ տվել ա, ծախել ա, ամեն օր մենք տեսնում ենք, որ 3-4 գյուղերի նորից գալի մեզնից պոկում տանում են, էլ չգիտենք ինչ ա տվել, էլ չգիտենք ինչ ա ստորագրել, հիմա էլ ասում ա շանտաժ ա սկսել անել, էլի ասում ա, եթե ես չմնամ իշխանության, հլը տեսեք ինչ շանտաժ անում, եթե ես չմնամ իշխանության, ապա մեր գերի և գերի ընկած զինվորներին մենք չենք կարող ետ բերել։ Իբր թե ինքը այդքան կա, որ այդ խեղճ երեխեքին ընդեղից հետ բերի։ Ես ուզում եմ սրա վրա կոնկրետ շեշտադրում անել և բոլորիդ նորից ուշքի բերեմ, որ հանկարծ սրա հիմարություններին չգնակ, էլի։ Որովհետև քանի ինքը այստեղ շարունակում ա պահել իշխանություն, իր աթոռին սվարկա եղած մնում ա, հավատացեք, սիրելի ծնողներ ջան, իմ շրջապատում էլ կան այդ մարդկանցից, եւ երեխաներն են անհետ կորը, եւ գերի ընկած ընկերներ ունեմ, որ իրենց երեխաները գերի են ընկած։ Ամեն օրը ավել սրա մնալու, դա ցույց է տալիս, որ մեր երեխեքը մի օր ավել ընդեղ են մնալու։ Անհնար է, անհնար է սրա իշխանության լինելու ընթացքում մենք կարողանանք գերիների հարցը լուծենք։ Սա տարական պրիմիտիվ շանտաժ է, որ ինքը շարունակի իշխանությունը պահել իրա։ Շարունակի երկաթյա այդ ամբողջ այդ ճաղերը, որ արել է եւ կառավարության շենքում եւ ամենուր երեք շարք ոստիկանությանը դնի եւ այնտեղ սենց նստի ինքը, թե ասա քո պաշտոն ունենալու արժեքը քանի կոպեկ արժե, որ դու վախում ես սկի դաժե զուգարան գնաս, վախում ես դու։ Մեր միակ նպատակը, որ նա պիտի հեռանա եւ հեռանալուց հետո ամենախիստ իրավական ճանապարով մենք նրան պետքա դատենք որպես պետական դավաճան։ Ինչի մասին է խոսքը։ Հիմա էլի մի օր ավել, 10 օր ավել, մի ամիս ավել, դուք հաշվի առեք, որ այդ երեխեքը ընդեղից չեն բերվելու հետ, որովհետև սրա հետ ոչ մեկ չի բանակցելու։ Մեզ նոր բանակցող է պետք, հասկացեք։ Սրա հետ ոչ մեկ չի բանակցելու։ Նաիրա Զորաբյանը այն օր ազգային ժողովում լավ ասեց. Ադրբեջանում այս մարդը դարել է Ջոնի Բրջոնին, հասկանում եք։ Էլ ծաղրում են, էլ երկեր են ձոնում, էլ իրենց մեջլիսում ուզում են նախագիծ տանեն, որ դարձնեն Ադրբեջանի հերոս, ասենք այդքան ծաղր ու ծանակի մեջ, էլ Ալիևը սրան ասեց ալկոգոլիկ, էլ ասեց շուտ պրիդվորնի, էլ ինչ, ասենք ոնց եք պատկերացնում, որ սա կարա գնա ինչ որ մեկի հետ բանակցի։ Պարզա չէ՞ որ դա անհեթեթություն է, ուղղակի սա կրկին սկսել է թոսփ չել շանտաժ։ Այս դեպքում այդ խեղճ ու կրակ ծնողներին շանտաժի է ենթարկում սա, շանտաժի, ասում է, ես մնամ, որ գնամ ձեր երեխեքի հարցը լուծեմ, չկա տենց բան։ Ինչքան մնա, այդ մեր խեղճ երեխեքի հարցը չի լուծվելու։
մեզ նոր ստապ մարդա պետք, նոր բանակցողա պետք, հիմա կասեք, բաղվա ալնելու բանակցողը, եկեք մենք սրան ռադան ենք, մենք հարցերը մեր, սա չլինի ավելի արագ կկազմակերպենք, հավատացեք, մարդը չլինի գլխներիս, ավելի արագ կկազմակերպենք, մենք մեզնով ավելի արագ մեր հարցերը կլուծենք, քան թե որ սա նստել է դևի նման, ու ամեն տեսակի հարցերը օր հասական դարձած, եւս մի օրով, երկու օրով, տասորով հետ ան գնում, էս անհայրենիքը, Սա ուղղակի այսօր այդ իրա գրածին եմ ուղղակի անդրադառնում, սա շատ կարևոր է, մենք պետք է բոլորս արձանագրենք։ Եվ ինչպես երեկ ես խոստացել էի, ես այսօր խոսելու եմ մի շարք մշակութային գործիչների մասին, որ այս սրիկա դավաճանի հետ իրենք 2.5 տարի ճամփա անցան, ես չեմ անցե։ Որևէ մեկը չի կարող արձանագրել փաստ, որ ես սրան, որ ճանաչում եմ 97-98 թվականից, ինքս հազարավորների ասել եմ, ուր եք սրա հետևից գնում։ Լավ, հասկացանք, Սերժին մերժում ենք, բայց մենք սրա հետևից ենք գնում։ Ես գիտեի, որ սա աղետ է լինելու մեր երկրին, տեսանք բոլորս, հիմա ասում են, վայ, մենք չգիտեինք, ինչը չգիտեիք, նա որ արդեն բեմից խոսում էր, հրապարակում կանգնած էր, իրա շիզոֆրենիայով խոսում էր, դուք չեք զգում, որ այս տղեն ադեկվատ չի։ Ինչ պետք է աներ։ Սպիտակ մայկաները հագի գնացել կանգնել էին իմ թատրոնի դերասաններն էլ ինձնից նեղանում էին ասում տիկին առաքելան չեք գալի այդ սպիտակ վերնաշապիկի էր ինչ էր մայկաներով բան ենք գնում ենք միտինգի իսկ դուք չեք գալի ասում չէ չեմ գալիս հարցեր կան ես նրա հետևից գնալու չունեմ այս էր 2.5 տարի տեսեք ինչ օրի հասանք մենք դարձանք հայրենազուրկ կորցրեցինք ամեն ինչ մարդը հիմա էլ ամեն օր մի կտոր հող տալիս է մի օր արոտավայր մի օր զոդի հանք մի օր չգիտեմ ինչ այն քարվաճառում պարզ չի քարվաճառը ամբողջը գնաց տեսանք այն բանի տարածքում բերձորում պարզ չի ինչա կատարվում սյունիքը պարզ չի ինչա կատարվում մենակ ճանապարհ չի հազար տեսակ գախնի թաքուն հողա որ տալիս է այս տղեն հողա որ տալիս է Ու հետո մի հատ լկտիաբար նստում ասում ա որ ես մնամ որ գերիներին հետ բերեմ։ Ա դու ով ես որ մնաս մի հատ գերիներին հետ բերես։ Հենա էլի գերի ենք բոլորս ձեռը տնգած։ Այս երկրում 2.5 միլիոն մարդ այս պայծրության քո ձեռը գերի անգե։ Այն երեխեք ընդեղ են գերինգե Ալիևին, մենք էստեղ են գերինգե քո ձեռը։ Հիմա ուզում եմ անդրադառնամ այն մարդկանց ովքեր որ միգուցե չեն իմանում իմ աշխատանքային գործնեության մասին ասեմ ես հանդիսանում եմ պետական կամերային երաժշտական թատրոնի տնորենը պետական կամերային երաժշտական թատրոնի տնորեն նշանակվել եմ այս սուտի փոփոխություններից առաջ նախկինների օրոք ոնց սիրում եք ասել նախկինների օրոք արմեն ամիրյանի ժամանակ մի պայծառ մարդ մի պայծառ գործիչ մշակութային որ հետո մրում էիք, սևացնում էիք ու ինչ ասես ասում էիք, կերակ։ Նշանակվել եմ այն ժամանակ, այո, ես այս պայծրությամբ 2.5 տարի աշխատում եմ ԿԳՄՍ ՉՊՋՌ նախարարության ներքո, հանդիսանում եմ պետական ոչ առևտրային կազմակերպություն, պետական ոչ առևտրային կազմակերպության տնորեն։ Իհարկե չեն սիրում ինձ, բնական է, դուք հասկանում եք։ Եվ չեն սիրում նաև իմ գործընկերների ակտիվ գործնեությունների արդյունքում լավ եք անում, մի սիրեք, ես այնքան ուրախ եմ, որ դուք ինձ չեք սիրել եւ որևէ աջակցություն 2.5 տարվա ընթացքում իմ կողմից ղեկավարվող թատրոնին չեք արել, ապրեք։ Ես կրկին շնորհակալ եմ ձեզնից, որովհետեւ ձեր նմաններից աջակցություն ստանալը դառնում էր, որ ես դառնում էի ձեր հանցակիցը։ Հասկանում եք։ Եվ որևէ մեկիդ ոչ մի հարցով չեմ դիմե, նախարարության բոլոր փաստաթղթաշրջանառության մեջ նայեք, ես ձեզնից մի դրամ փող եմ ուզել 2.5 տարվա մեջ։ Հա? Ես ձեզ վիզեմ ծրե, ես ձեր կաբինետները մտե դուրս եմ եկե։ 5-6 հատ նախարար փոխեցինք 2.5 տարվա ընթացքում։ Մակունց, եսիմինչունց, այնտեղ այն մեկը, այն որ եկել էր թատրոնները փակեր, ի՞նչ է դրա անունը, չեմ էլ հիշում։ Այն որ հիշեք գրեք, մոռացել եմ։ Այդ մի հատ կին կար, հա։ Հետո էս Արայիկը Հարությունյան, հետո Արայիկ Հարությունյանը եկավ փոխնախարարը, որը էս պահին Դերշառնակում է պաշտոնի մնալ Արա Խզմալյանը, որը ոչ մի ձև ընդհակառակը ամենուր մեր թատրոնին վարկաբեկել է։ Ես գիտեմ բազում-բազում խոսակցություններ, լավ է կարե վարկաբեկեք։ Դուք հիմիկվա ձեր մասի մտածեք, թե դուք ինչ օրի եք ասել։ Պարոն Արա Խզմալյան, Հասմիկ Պողոսյանի հետ տանդեմով ամենաակտիվ մշակութային կարկառում ներկայացուցիչն էիք։ Ուր գնում էր Հասմիկ Պողոսյանը, հետը գնում էիք։
ԱՊՀ մշակույթի նախարարների այնքան լավ եմ հիշում, ես չէր 20 տարվա գործող լրագրող եմ եւ տարբեր լրատվամիջոցների ղեկավար եմ եղել։ Մենք ձեզ լուսաբանում էինք, պարոն Խզմալյան, որպես պետության խոսափողիկ դեռ այն ժամանակ։ Եվ ասում էինք, որ ով եթե ոչ Հասմիկ Պողոսյանը, նա մշակույթի պահպանը եւ ռահվիրան է։ X փառատոններ էի կազմակերպում ձեր այն մյուս ընկերոջ հետ, հեսա կարնադառնամ Ռուբեն Բաբայանին։ Ծառուկյանի տան շեմքերի տակ էիք երևի ամբողջ օրը վազվզում, որ փողպոկեիք, երկու կոպեկ, որ աշխատեիք ձեր X փառատոնները անհասկանալի պահեիք եւ այդ մարդկանց փողերը կլպելով ձեզ մշակույթի գործի չէիք զգում։ Թե գիտեք, մոռացել ենք, հետո ինչ որ չենք ասում։ Լավ, գոնե հիմա արժանապատվություն ունեցեք, հրաժարական տվեք, գնացեք, այն Գերջան։ Այնքան նյութեր կա, թե ոնց էիք դուք կանգնում բեմի վրա ու ոնց էիք այսպես երջանիկ ձևով մեռնելով շնորհակալություն հայտնում էլ Հասմիկ Պողոսյանին, էլ Արմեն Ամիրյանին, էլ Գագիկ Ծառուկյանին ու կնոջը, որովհետև փող էր, որ փոկում էիք եւ պետությունից, եւ մասնավորից, եւ բիզնեսից։ Դուք միշտ նույնն եք եղել, բայց այդ ամեն ինչը հլը մի կողմ։ Բա լավ, բա դուք հիմա չեք ամաչում։ Հայրենա զրկության մասին է խոսքը, հայրենիքը հանձնելու Թուրքին, դրա մասին է խոսքը։ Այսպես են ձեր բարդ համադասական նախադասությունները չեք ուզում ասել, բայց ինչի՞ մա չեք կազմակերպում միասին, դուրս գաք փողոց, ասեք, ներողություն, սխալ ենք եղել, հիմա եկել եք ուղակի, ինձ մի զանգ եկել, եկ խնդրում եմ, Ժորժան, ինձ մի զանգ եք, հա, հա, բա համախմբեք, հիմա եկեք, հավաքվեք, համախմբեք, ասեք, սխալ ենք եղել։ Չենք իմացել, թե սա ով է։ Իհարկե շատ լավ է գիտեիք։ Ձեզ այնքան մենակ գոնե ես ձեզ լիքը պատմել եմ։ Գոնե մենակ ես, հետո ինչ որ չեք լսե։ Հասկանում եք։ Բայց լավ, դե հիմա դուրս եկեք։ Կազմակերպվեք, կազմակերպվեք, ասեք, որ մենք սխալ ենք արել, ինչ արել ենք։ Մենք ներողություն ենք խնդրում հայ ժողովրդից, որ մենք ձեզ սխալ ճանապարհով ենք տարել, որտեղ դուք եք նաև տարել սխալ ճանապարհով այս մարդկանց։ Մենք որպես մտավորականներ, մշակույթի կարտառուն գործիչներ, մենք ներողություն ենք խնդրում, մեկ է կանգնենք այդտեղ, հասկանանք, որ այս մարդը պիտի գնա։ Այդ ինչի ձենները դուրս չի գալի։ Թե ասում եք, սпасենք տենանք իշխանությունը փոխվի ով ագալ, դուք դեռ շարունակում եք խոսել իշխանության մասին, հա՞։ Ինչի իշխանությունն եք դուք, երբ որ ձեր երկիրը ամեն օր կտոր-կտոր տալիս են Թուրքին։ Կամ դուք ո՞ր երկրի արվեստագետն եք, եթե այդ երկիրը չլինի վաղը։ Ինչի արվեստագետն եք, ցիգան եք դառնալու, ցիգան։ Ինչ արվեստագետ։ Հիմա ես պետք է խոսեմ մի մարդու մասին, որը համակարգում է, կարելի է այսպես ասել, որը համակարգում է թատերական ոլորտը։ Դատիկտիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանն է։ Ռուբեն Բաբայանը Արա Խզմալյանի տանդեմով աշխատող այսօրվա կարկառուն մշակութային գործիչներից մեկն է, որտեղ ծառիճուղը կտրվում էր, նա քաղաքացիական հասարակության 150 դրամը չի կարելի տրանսպորտը գինը բարձրացնել, չգիտեմ, բանը մաշտոցի պուրակ, եսի մինչը, LGBT-ն, որտեղ թեմա կար, այս մարդը այդտեղ եթերում էր միտեղ, չես հասկանում, ինքը բան էր, բազմաֆունկցիոնալ գործիչ ամենուր, եւ այսպես խոհափիլի սոփայական այդ տերմինալոգիայով որպես ինտելիգենտ մշակութային գործիչ ըստեղ այնտեղ սաղորը խոսում էր։ Բան բաբան, էս ուր եք չեք երևում։ Ծառ կտրելը ավելի թանկ բան է, քան երկիր կորցնելը, հա՞։ Թե սորսի գրասենյակը չի թողում, պարոն Բաբայան։ Իդեպ ով չգիտի, ասեմ, Ռուբեն Բաբայանը հանդիսանում է Երևանում սորսի գրասենյակի տնօրենների խորհրդի անդամ։ Հետո ինչ որ կայքում ձեր անունը ջնջել են։ Կարո՞ղ է մենք չունենք մեր մոտ պահած դա, որ 2016 թվականից այդ խորհրդի տնօրենների խորհրդի անդամ եք, 5 հոգանոց տնօրենների խորհրդի անդամ եք։ Այդ դուք հիմա ասում եք, որ մենք մեր բանակը մի հատ ինչ որ տեղ բան էիք տվել, հարցազրույց էիք տվել, մտանոր մի 2 րոպե նայեցի ներվայնացա։ Մենք պետք է խոստովանենք, որ եթե պետությունը տնտեսապես զարգացած չէ, սենց բան էիք ասում, նա չի կարող ունենալ հզոր բանակ։ Յա, իրո՞ք։ Այս Սորոսի գրասենյակով չեք խաղաղասիրություն քարոզում, պարոն Սորոսի տնօրենների խորհրդի անդամ, այդ դուք չեք, որ ասում եք, մենք պետք է գնանք խաղաղության ճանապարհով, մեզ բանակ պետք չէ։
դուք ընդ չեք այդ օֆիսի զրուցներին չեք մասնակցում, կամ որ պետական շինությունը սորոսի հավաքների համար էիք դրամադրում, թե գիտեք չենք իմանում, տիկնիկային թատրոնը, մանկական թատրոնը ծառայում էր սորոսի ձեր խունտայի հավաքների համար, հա, այդ դուք չեք եղել, պարոն մշակութային գործիչ, այդ դուք չեք որ ինքնահռչակ թատրոնների խորհուրդ եք ձևավորել, իսկ չեք եք գրանցել, կանչում եք ինչ որ բաներ եք ասում, կանոնադրություն եք փոխում, ՊՕԱԿ-ի մեջ, եսիմ օրենքի մեջ փոփոխության առաջարկներով եք հանդես գալի, այդ բա հայրենիքի փրկության ծրագիրը դա ինչի՞ չես առաջարկում, պարոն Բաբայան, թե սորսը չի թողում, ձեր ոտը կտրելա պետք է ձեր սորսի գրասենյակով հանդերձ ես երկրից, նարան ինձ ասեց, շատ լավ նախաձեռնությամբ են հանդես գալիս, այդ նախաձեռնությունը մտնելու է ազգային ժողով, ընդունվելու է, եւ դուք ռադներդ քաշելու եք այս երկրի հիմքերը կործանելու այդ ձեր օֆիսներից։ Մեկը դուք, պարոն Ռուբեն Բաբայան։ Դուք եք որոշում մեր թատերական ոլորտում մենք ինչ պետք է անենք, հա՞։ Հավաքում էիք բոլորիս, այսպես ամպագորգոր ճառեր էիք կարդում։ Բա ինչի՞ հիմա չեք հավաքում։ Ես գալիս եմ, կանչեք գամ։ Գամ մի հատ փրկության ծրագիր առաջարկեք։ Թե սորսի գրասենյակները տես ծրագրեր չի առաջարկում։ Չեք անում հիմա։ Մեր բանակը, մենք պետք է խոստովանենք, որ թույլ էր։ Մեր բանակը թույլ չի եղել երբեք։ Մեր բանակը ձեր նմաններն են թույլացրել վերջին 2.5 տարվա ընթացքում սորսի գրասենյակի միջոցով։ Պարոն սորսի տնորենների խորթի անդամ։ Այդ պատերազմից հետո ինչի՞ ձեր անունը ջնջել տվել այնտեղից, որ այդ դուք չեք։ Սքրինշոթեր էսա կդնեմ, որ դուք եք։ Դուք այնտեղ եք։ Միչև հիմա դուք այնտեղ եք։ Եվ դուք եք Արա Խզմալյանին նշանակել տվել ԿԳՄՍ փոխնախարար։ Չեն ուզել սկզբից, ասել են մեր հետ չի քայլել։ Սորսն է նշանակել ընդեղ, հա, որ ավիրեք մեր ամբողջ մշակութային ոլորտը, ոնց ավիրում եք 2.5 տարի, հլը ոլորտը մի կողմ, երկիրը ավիրեցիք դուք, երկիրը, մեր հայրենիքը։ Էդի չի՞ չեք խոսում։ Դուրս եկեք հենց հիմա բան կազմակերպեք, ասեք ներողություն։ Մենք ված բան ենք արել։ Բայն մյուսը, անուն գնալու եմ, սպասեք դուք հլը։ Ահա։ Սունդուկյանի թատրոնի տնորենը, Վարդան Մկրչյանը։ Պարոն Մկրչյան, ես ձեզ հարց ունեմ։ Էլի այդպես մշակութային ինտելիգենտ իմիջի մեջ դուք այսպես ձեզ նշանակեց պարոն Ամիրյանը, ես հիշում եմ, պարոն Մկրչյան, թե դուք ոնց Ամիրյանի կաբինետից դուրս չեք գալի օրերով։ Եվ հետո պարզվեց, որ նա շատ վատ մարդ է, որովհետև ձեզ արդեն պետք է ընդուներ մակունցը, ուկունցը, ուշունցը, եսիմ ինչունցները։ Եվ դուք սկսեցիք կլպել այդ նախարարությանը։ Կորոնավիրուսի ընթացքում քանի տրանշ փոխանցվեց Սունդուկյանի թատրոն, հա՞։ Էդ ինչ էիք անում, որ մենք բոլորս կանգնած չենք աշխատում, օնլայն հազիվ կճպճ ներկայացումներ էինք օնլայն հեռարձակում։ Այդ որ չի աշխատում ձեր թատրոնը մի տարի, այդ ինչ ջերուցման համակարգեր եք փոխում, 270,000 դոլար փող են տալի ձեզ։ Հմ։ Արա Խզմալյանի հետ սիամական զույգերի պես սաղորը կտ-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 
մտավոր ունակություններով, հա? Վստահ եք? Երկու երեք անգամ, էլ դասարան պլյուս դասականը հունվարին նկարում էի կորոնավիրուսի ժամանակ ծախում էի հանրության վրա։ Մի հատ է երկրորդ անգամ էի փոխպոկում։ Մեռած պետությունից դեր այդ ձեր ընկերներից էլի, դես չգիտեմ հետո ոնց ինչ գործարքներ է կարեկավ լիցի տեղեկություն չունեմ։ Ասում եք մենք մայր թատրոնն ենք։ Է մենք է քույր թատրոն ենք, այդ ինչի մի կես միլիոն փող մի անգամ մեզ չտվեցին ձեր ընկերները, որ մի հատ ներկայացում անենք։ Ինչ արել ենք մեր ուժերով ենք արել, ինչի մեկը ասելա լավ է արել։ Չէ, մենք չենք մտնում այդ Սորոսա թայֆայական պլանների մեջ, մենք ճուժոյ ենք, հասկանում եք, ճուժոյ։ Դուք բոլորդ ձեր լռությամբ եւ ձեր համագործակցությամբ այս ամենի չի հանցակիցն եք։ Պարոն Վարդան Մկրտչյան, ձեզ եմ ասում։ Բայն համազգային թատրոնը, մի ոպե։ Արման Նավասարդյան։ Այդ Նազ, հա, հիշեցի անուն, այդ Նազելի Ղարիբյանը, որ թատրոնները փակելու ծրագիր էր դրել շրջանառության մեջ, որ դուրս էր սպրդել մամուլ։ Այդ որ զանգում է ինձ ամբողջ օրը, ընկեր, մենք պիտի պայքարենք մեր թատրոնների համար, մենք պիտի ես անենք, մենք պիտի են անենք։
Այդ հետո ձեզ հրավիրեցին, գնացիք, վիսկի խմեցիք, դրա հաջորդ օրը զանգում է, ել չէիր վերցնում հեռախոսը, տղա ջան։ Ասել էր, մենք գնանք մեր հարցը լուծենք, ջանտամ թե կամերան երաշտականը փակում են։ Հա, որ ամբողջ կորոնավիրուսի ընթացքում դուք էլ մի 3 տրանշ փող ստանայք, ասեք, կարևորը մեզ լավ են նայում։ Կարևորը մեզ լավ են նայում։ Ծպտունները դուրս չեկավ այսքան ժամ։ Ուր ես դու։ Գիտեի, գնացել ես ինչ-որ կամավորական, լավ ես արի ապրես, բայց այդ քեզ չի փրկում։ Դու այ հենց հիմա պիտի կազմակերպես այ ձեր ընկերներով, այդ ջնգլներով, կազմակերպեք դուրս գաք ու ասեք, որ Փաշինյանը պիտի հեռանա։ Ուր ես դու։ Թե տնորենի պաշտոնը տվեցին Չալդրանյանին, լարեցիք պրծակ, հասկացաք, որ սաղ ընտիրա, վերջ։ Մերոնք եկել են, Խզմալյանը փողերը տալիս է, որտեղ Նարինե Գրիգորյանի հետ քիփա, ու դուք այդտենց ձեր հարցերը կարգավորում եք, հա՞։ Չեք խոսը, չէ՞, երբևէ սրա մասին ձեր ոլորտում։ Հիմա կասեք, այս չարիքն ինչ էր եկավ, մտավ թատերական ոլորտ, ամեն ինչ իմացավ։ Ես գնալու եմ այս ոլորտից, բայց սա այնքան լավ էր, որ ես սաղիկ ճանաչեցի, որտեղ դուք իմ համար միշտ եղել եք հարգելի մարդիկ եւ ինձ մոտ որպես լրագրող ընդամենը հյուրընկալվել եք։ Ես էլ ասում եի, օ, իհարկե լավ բաներ արել եք, լավ գործեր արել եք, բայց ձեր բարոյական նկարագրի մասին հոգ չեք տարե, թե մենակ թատրոնի բեմում լավ դերեր եք խաղացել ու կարողացել եք լավ բեմադրություններ անել, բայց ձեր բարոյական նկարագիրը ուր է։ Հիմա դուք ասելու բան չունեք։ Ձեր երկիրը տալիս են կտոր-կտոր։ Ձեր է Facebook-ում կոնե բան գրեք, այն Վարդան Մկրտչյանը, մի Վարդյան, պիտի ասեմ։ Ուրեմն էս ամսի 9-ի երեկոյան էս խայտառակ կապիտուլացիոն ակտից հետո ամսի 18-ին տեսեք ինչա գրել։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականը հաղթեց։ Էսա գրեց տղան, այդ դրանից հետո, այդ մշակութային ռահվիրան, Սունդուկյանի տնորենն է։ Մի քիչ անցնում ես, նոյեմբերի 19-ին է գրել է։ Շնորհակալ ենք, մայր թատրոնի շենքը շուտով կջերծի, այն փողերն է, էլի որ բան են արել, քերել են։ Կջերուցվի եւ կխուսափենք բազմաթիվ խնդիրներից։ Հա՞, կխուսափեք բազմաթիվ խնդիրներից։ Խնդիրները նոր է սկսվել, ընկեր ջան։ Ինչը կխուսափես, ու նկարներ ա դրել, Արայիկ Քարությունյան են դդումը, այն մյուսներն էլ սենց իրար հետ ֆոտոները գցել ա, դե իրանց ընկերն ա, էլի տենց փողեր, մողեր, բան։ Այս եք դուք, ամոթ ձեզ։ Դե Միքայել Պողոսյան մասին չեմ խոսում, երեք այնքան են խոսացել, արդեն էլ խոսելու չկա։ Իմ կողմից բավականին հարգված նախկինում Նիկոլայ Ծատուրյան, պարոն Ծատուրյան, այսը ինչի՞ չեք խոսում։ Մտավորականության, մշակութային ռահվիրան եք, փանջուն ու դերը լավ եք խաղացել։ Ինչ էլ համապատասխան գտել եք այդ փանջուն ու կերպարը։ Ասում եք, նախկին բոլորին պետք է վառել եւ այրել։ Բա հիմա չեք ուզում ասել, մի հատ դուս եկեք փողոց, այս հիմիկվանին պետք է վառել եւ այրել, այրել մայրել պրծավ, հա՞։ Այդ չեք այրում ոչ մեկին, կրակի վրա խորով եք մի հատ։ Ձեր ձենը չի լսվում։ Իբր գրագետ կիրտ մարդ էիք, Փաշինյան էիք առավոտից իրիկուն գովում, ասում եք, նա մեզ պետք է փրկի, նա պետք է փրկի աշխարը, ես իմ ինչ պտի անի, փրկելա, հիմա ոնց եք ձեզ զգում, լավ եք, փրկվել եք, պարոն Ծատուրյան։ Թե հիմա արդեն կարակ ասեք, ես արվեստի մարդ եմ, ես մշակույթից եմ միայն խոսում, բայց այն ժամանակ ինչի՞ եք երկու ոտով մտես պատմությունների մեջ, որ հասցնեիք ես երկիրը ես կռախին, հա՞։ Ահ, աստված, լալա Մնացականյանին եմ ուզում անդրադառնամ, տիկին Մնացականյան, ես ուր եք չեք երևում։ Բան էիք, մաշտոցի պուրակի կռիվն էիք տալի, ասում էիք, ճյուղը սա իմ երիտասարդությունն է, մաշտոցի պուրակը մեր մաքուր օդն է, մեր եսի մինչն է, ասում էիք, Շուշին բոմժանոց ա եղե, սարքեցիք բոմժանոց, հիմա այն մաշտոցի պուրակի ճյուղից ավելի, ճյուղն ավելի թանկ էր, քան թե ձեր հայրենիքի կորուստը, էս ուր եք բա։ Ձեր բոլորով այտենց հավաքվեք, հենց հիմա դուրս եկեք փողոց, ներողություն խնդրեք, հավատացեք, ես ձեզ կներեմ։ Իսկ մա ժորտն է կարողանը ների, իհարկե ապագա չեք ունենա, բայց գոնե կներվեք, տանը հանգիստ կապրեք, երևի, իհարկե կմնաք ձեր խղճի հետ, դուք գիտեք, դուք ձեր խղճը։ Արցախի կորուստը
ապագայում հեսա, Սյունիքի կորուստը, Զոդի հանքի կորուստը, մեր են բոլոր գյուղերի կորուստը, այդ տնավեր, բնավերների կորուստը, այս մեր 5000-ից ավելի զոհի կորուստը, ավելի պակաս տեղ ունի, քան թե Մաշտոցի պուրակի ճուղը Տիկին Մնացականյան։ Հա? Իսպիր, հարգարժան կոլեգա, հետս ավականու անդամ ես, Փաշինյանը մեր աստվածն է, սենց բաներ է իր ասում, սյո էլ աստվածը չի, ինչն ա ձեր աստվածը, փողը, ինչն ա ձեր աստվածը, լավ դուք այդքան ուղեղ չեք ունեցը, դուք հիմա ինձ ուզում եք ասեք, որ դուք ուղեղ չեք ունեցը, հիմա եք հասկացել, որ դուք ուղեղ ունեք, բայց իհարկե էլի չեք հասկացել, միևնույն է, դուք անհասկացող եք։ Բարնե Խոդիկյան, ասում էիր, Ռիպսիմե ջան, Մելի ֆիլմին, որ նախարարությունը գումար է տրամադրել այդքան, ես էլ եմ կողմ քվյարկե, դա մարդու ճակատագրի և եսի մնչի պատմությունը, մենք պետք է դրա մասին բարձրաձայնենք, Տիկին Խոդիկյան, իսկ հայրենիքի կորուստը, Արցախի կորուստը, հայ ժողովրդի բնավեր տնավերը լնելը, այդքան մեր երեխեքի կորուստը, մեր գերիների և անհետ կորածների կորուստը, մեր ֆիլմի փողիցել է ավելի սակավ ձեզ համար, ինչու մի հատ դուր չեք գալիս խոսեք ասեք անամոթներ, հա՞, ինչի չեք պահանջում վարչապետի հրաժարականը, Տիկի Խոդ, ամաչում եք, մի ամաչեք, դուք դուրս եկեք փողոց, ես կգամ ձեր կողքը կկանգնեմ, կգամ կասեմ, Նիկոլ դավաճան, բայց դուք է պտի ասեք, բայց դուք չեք անել, որտև դուք վախկոտ եք, դուք վախկոտ եք, որտև դուք հիմա սենց նստել եք անկյուններում, սպասմ եք ասմ եք, հել է տենանքով կգա իշխանության, որ էլի տենց մի տեղ խծկվելու հիմա, այս ամեն ինչից հետո հիմա ջրբաժանա, ձեզ ոչ մի տեղ պիտի չթող են, որ դուք խծկվեք, ժողովուրդ հիշեք, սրանց չի կարելի ոչ մի տեղ, այս ամեն ինչի արդյունքում ենք մենք մեր հայրենիքը կորցրել, մենք այս անորակ մոտեցումների համար ենք մեր հայրենիքը կորցրել և շարունակում ենք կորցնել, իսկ ես այլանդակը սվարկայեղաց իրա աթոռին նստացա ու որև է մեկը չի ասում սրանցից, բանը, այդղա վեկաց գնա, չէ իրանք սպասում են, կարող են վերջի կրճոն մի երկու թատրոն մի 100-200 հազար է պոկեն նախարարությունից, են իմ քայլի պաստարները ֆիլարմոնիկի պատերից հանել ես, թե էլը կպցրածա, դու չես ամաչում այդղա, ասենք կարելի է այդքան անվողնաշար լինել, անողնաշար, իշխանությունը փոխվեց թե չէ, բանը ֆիլարմոնիկում համերգ էի գնացել, տեսնեմ իմ քայլի պաստարներն է կպցրե դահլիճում, դու ինչ գործ ունես իմ քայլի պաստարների հետ, տղա ջան, գնա չափդ չափի, դու ինչ գործ ունես, էդի չի իր կպցրել էդ պաստարները, հիմա էլ է կպցրացել, պտի գամ միատ նայեմ, ստուգեմ, կաղաքականությամբ էիր զբաղվում, հա, թե մտացում էիր կպցնեմ փողերը, տենց պետությունը տա, գնամ Մակունցի հետ լավը լնեմ, Արայիկ Հարությունյանի հետ լավը լնեմ, Ամիրյանի հետ լավ եմ, են Պողոսյան Հասմիկի հետ էլ էի լավ, տենց Սաղի հետ լավը լնեմ, կպցնեմ, գնանք պայեստկեքի, մայեստկեքի տուրեր, մուրեր, համերգներս ֆինանսավորեն, այս կոմ են կոմ, դրա համար էր իմ քայլի պաստառները կպցրե ֆիլարմոնիկի դահլիճում, բա ուր ես, բա մի հատ արի միտինգի չափ տուր, մի հատ արի կազմակերպեք այդ բոլորովըդ մի բան, ներողություն խնդրեք, նորից եմ ասում, ու չապ տուր դու էլ միտինգն էլ, չեք երևում, թե արդեն հիմա դուք դարել եք մշակութային գործիչ, դուք սկում եք, հա, էվ ատ ենք, դե ստրեսի մեջ ենք, ինչ անենք, մարդա մի շիշ արաղ դնենք խմենք, իպր թեք նոր պտի խմեք էլ, իսաղտը խմող եք, Նարինե Թուխիկյան ջան, մենք եղել ենք գոլեգաներ, գործընկերներ, երկուսս էլ լրագրությամբ ենք սպաղվել, դուք բավականին հետաքրքիր մշակութային շարքեր էիք անում երկուսով, ես շատ լավ հիշում եմ, եվ այսպես բարեկիրթ հարաբերություններ ենք ունեցել, նաև եղել եք ավականու անդամ, այնտեղ էլ մեր բարեկիրթ հարաբերություններ շարունակվել են, Տիկին Թուխիկյան, ինչի հրաժարական չեք տալիս,
Ասացիք ձեր թուղթը գրել եք, էս է կարեն է կարը։ Էն որ դուք էս սրա հետ քայլել եք, մայլել եք, էս է կարեն է կարը, դա արդեն պարզ էր։ Բալավ հիմա այն վերջին կաթիլը արժանապատվության չեք ուզում փրկեք, այս դավաճանի թիմում մնալով։ Ինչի՞ չեք գրում դիմում դուրս գաք, վախում եք էլի։ Ինչի՞ Փաշինյանը ասել է, «Այն որ դուրս գա էս կամենքում, դուք չեք հասկանում, որ նա վերջացած ապրանք է»։ Նա փախնելու է գնա է, դուք եք մնալու ստեղ, դուք չեք հասկանում, այն Խզմալյանին չեմ ասում, նա հեչ, ձեզ եմ ասում, որտեղ ի տարբերությունները դուք իմ համար մի քիչ ավելի հարգված եք էլի, ինչի՞ չեք գնում, շարունակեք այտենց մնալ, լավ եք անում, շարունակեք, նա տես երկրում կա գրողների միություն, դե բոլորս գիտենք, որ այդ գրողների միությունը, ասենք ինչ-որ անհասկանալի մի հատ կառույցա, դա այն ժամանակվա գրողների միությունը չի էլի, որը կար։ Այն որ պետք է ալնում ձեզ մտավորական եք, եսի ինչ եք, տրպրը, ես բա ուր եք։ Սրանից թանկ բան կա, մարդու համար, երբ ինքը հայրենա զրկվում է։ Սրանից ենքում էլ ինչ պիտի լինի, այսինքն ինչ պիտի լինի, պիտի գա թուրքը յաթաղանով մտնի ձեր տուն, ասենք ձեր կնգա վիզը ուզենա կտրի, եթե ուրիշ բան անելու ակնկալիք չունենա, էլի, նոր դուք ասեք, «Ա, թուրքն եկել է»։ Խիչ եք խոսում, խիչ եք վերկենում, խիչ եք սրան ասում, «Վեկած ռադդ քաշի գնա»։ Ինչին եք սպասում դուք։ Ձեն չկա, ես էլ լրագրողներին չեմ ասում։ Այն լրագրողներին չեմ ասում, որոնք իմ գործընկեր կոլեգաներն են եղել, որ սաղին հանը ռադ եմ արել իմ մոտից։ Ո՞նց եք դուք հիմա ձեզ զգում։ Ճղում եք ինձ մեջտեղից։ Ճղում, ասում եք, «Նիկոլ, ախր ես հլ էս սրանք, հլ բանից բեխաբար են»։ Լրագրողներ ջան, բայց դուք հո գիտեիք դա ով է։ Դուք գիտեիք, չէ՞։ Մանավանդ այն իմ հետ ճանապարհ անցածները, որ 97-98 թվերից անցել են։ Գիտեիք, չէ՞ դուք, Մարնե Կարապետյան ջան, արի իմ լավ գործընկեր, դու չգիտեիք սա ով է։ Պոչը բռնած վազում էր, ուր էիր վազում, չեմ հասկանում, աղջիկ ջան։ Այն ազատությունում լիքը նորմալ պրոֆեսիոնալ երեխեք էին, նորմալ գրում էին, փչացրին սաղին, ձենները դուրս չի գալի, լավ հիմա գոնե դուրս եկեք, ասեք, որ մենք սխալ ենք եղել, ինչի ձեն չեք անում։ Այն դերասան, մերասան, այս սերիալ, մերիալների է դրետ, ժորդին չեմ էլ անդրադարնում, էտի հետ, չէ դրանց, բանը, քամին քշի ես կոմ ընդեղ են, քամին քշի ընդեղ են կոմ են, որ հեռուստատեսությունից 5000 դրամ ավել փոխտան, կգնան ընդեղ կբան, կանդամագրվեն, էտ դա միատ ուրիշ մասա, յա, ես դրանց չեմ էլ ուզում անդրադարնամ, բայց ես իմ ասած մարդիկ են դրանց դաստիրակները եղել, էլի հաշվի առեք, այս իմ ասած մարդիկ են դրանց դաստիրակները եղել, որ այդ է ստացվել, այն ինչ որ ունենք մենք, ձեզ հայրենիքը չի ներելու, ձեզ է ժողովուրդը չի ներելու, որովհետև եթե հարևան Վալոդիկը կամ կանաչի ծախող Փեփրուշիկը կարա այս ամեն ինչը չպատկերացնի, դուք իմանալով, պատկերացնելով գնացել եք այս դավադրությանը, ու չփորձեք ասել, թե դուք չեք իմացել, չիք սպասում, ինչին ա, որ կանգ մեր հարթակին խոսում էր, չէի կզգում, որ սենց ա, պարզ, չէի կզգում։ Այն Հասմիկ Պողոսյան, ինչ էր անում, Հասմիկ Պապյանը, Տիկին Պապյան, ուր եք, հեղինակություն եք, մի հատ վեր կացեք, ասեք, «Նիկոլ Դավաճան ռադդ քաշի»։ Վսե, հա, բրծավ, ճաշեր էիք իրենց հետ անում այսպես, գնում էիք իրար տեսնում էիք բան։ Այն Մանարյան Քրիստին, այն Յոժա, Մոժա, ես դրանց չեմ էլ անդրադառնում, այնքան ցավում եմ, այդ մարդիկ իմ ընկերներն են եղել, մենք տարիներով իրար հետ հաց ենք կիսեն, նստել ենք, աշխատել ենք միասին։ Յոժ, թքեմ էրեսիդ, Յոժ, 5 տարի միասին աշխատել ենք, որի 3-4 տարին մենք միասին իրար հետ հաղորդում ենք վարեուղիղ եթերում, դու չամաչեցիր մտարես խաղերի մեջ, Յոժ, դու չամաչեցիր, ուր ես բա, այս մեր դղյակները պտի ծախեն, մեր բանակը հարստացնեն, ամենաթանկ դղյակը Երևանում, ամենաթանկ դղյակը Հայաստանի կադաստրային արժեքով գիտես ինչ արժե, 3 միլիոն դոլար, բայց 130 միլիոն դոլարի առանց հրթիռների բերած սույերի համար չես ուզում մի հատ եթեր անես, ասես, ախպերը 130 միլիոն դոլարը ինչի համար եք ծախսե, դղյակները, եսիմինչը, ձիշովկա,
անամոթներ, այ անամոթներ, այ այս սաղըտ պիտի իրար այդ հավաքվեք, ներեղություն խնդրեք, լայվ մտի ասան ներեղություն եմ խնդրում, եկեք ինձ ըմբռնումով մոտեցեք, էդի հետ հարցա ես կեզ ըմբռնումով կմոտենամ, թե չէ, ես կովրա խաչ եմ կաշե Հուրավիթյան, յոժ, բայց գոնե դուրս եկեք ներեղություն խնդրեք, ասեք մեղավոր եմ, հիմա ընդհանրապես ձեն չես հանում, հա, առաջին է եմիս տուն չէ իր գնում, տղաջան, լավ է բուն է իր գտեք ու համար Բաբաջանյան Արմանի մոտ, ցանկը շարունակելի է, ցանկը շարունակելի է, շատ են, այսօր բոլորին չեմ կարում հասցնեմ անդրադառնամ, ցանկը շարունակելի է, հաջորդ եթերս ցանկի մնացած ներկայացուցիչների մասին և մի շարք հետաքրքիր մանրամասներ, այս պահին այսքանը, նորից եմ ասում, լայվիս իմաստը եղել է այն, որ շեշտադրումները հասկանաք, սա միջև չգնա, մեր գերի երեխեքի հարցը մի եմ նա չի լուծվելու, ալի է վսրան, այս խեղկատակին գերի հետ չի տալու, ծնողներ ջան, սա ֆիքս է ուղակի, սրա ամեն մի օր ավել մնալը, մեր երեխեքի ճակատագիրը այնտեղ անհասկանալի մնալու հետ է բաղդադվում, ընդամենը, սա պետք է գնա, որ մենք կարողանանք հասկանանք, թե ես մեր մի կրճոն երկրից մնացածից ինչ ենք կարողանում փրկել, մի նոր բանակցող գա, որ գոնե բան անեն, էլի չթքեն վրեն, գոնե հարգեն, մի այսքան հարգեն, կամ իմաստություն ունենա որոշակի, որ կարողանանք մենք ես մեր մնացած հարցերը լուծենք, թե չէ սա ես տալով գնում աժորդ ճան, Սյունիք, Մունիքա ես տալու, ինչ իրեք սպասում, սպասում եք, որ թուրքը գա Երևան ձեր տուն մտնի, հա, դրան եք սպասում, էն մտել է արդեն, էլ ուր, էլ ուր, թե Արցախը ձեր հայրենիքը չի, սայա, մեկ օր առաջ ես խնդրում եմ բոլորս, մի մարդու պես համախմբում ենք և յուրաքանչյուրս մեր հնարավորության չափով սրան մեկ օր առաջ ռադենք անում, ժոր դուրս եկեք ձեր բողոքը արտահայտեք, դուրս եկեք, առանց դուրս գալու, սա փողոցով է կելա, փողոցով է պտի գնորդ, սա փողոցային է, իրա նպատակը փողոցն է, երբ որ ինքը փողոցում տեսնում է մարդիկ նորմալ գրագետ առանց խելագարված ամբողների, իրան թվում է, թե ինքը բան է, այն օրը ասում է, բանը ժորդը ինձ վստահում է, դուք հասկանում եք, որ սա ուղեղի հետ խնդիր ունի, սա չի հասկանում իրականությունը միջև հիմա, մենք պետք է ամեն ինչ անենք, հասնենք սրան, եթե ուզում ենք մեր գերի երեխեքին մի օր շուտ բերենք, մի օր սա շուտ գնաց, մի օր շուտ այդ հարցը ընդեղ ավելի հեշտ է լուծվելու, այսքանը, կներեք ինձ չեմոցիոնալ լինեմ, ներողություն եմ խնդրում, բայց իսկապես այլևս անհնար է, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, լավ մնացեք։